Корни Кристаллайн Համով Ջուր Պատմական Աղբյուրից Պատերազմի ընթացքում, պատերազմի ժամանակ մարդիկ հավասարը հավասարին մարտնչում են մարտի դաշտում։ Մեր երեխաներին տվել էին բաց օդ։ Տեսեք, շտապ ինչ որ բան ուղարկեցին Վրաստանի Մարնեուլի շրջանում, ադրբեջանցիները գրել են հայկական բեռնատարերի վրա, 40 հայ վարորդներ հայտնվել են անելանելի վիճակում, ադրբեջանցիները քարերով կոտրում են հայկական բեռնատարների ապակիները, այս պահին, հիմա եւ սա արագ տարածեց, այսինքն բարձի թողի ոչ Վրաստանի, այսինքն մենք ղեկավարություն չունենք, ոչ, չգիտեմ, այնտեղ բան եկան կամ անտեր ու դուս, չէ, տեսեք ինչա կատարվում, եթե երկրում ղեկավարություն չկա, Թշնամին էլ իրեն հաստանակած է զգում։ Ուցե զանգարի Վրաստան, չգիտեմ, այսինքն իմ հետ է զանգարել։ Տեսեք, հիմա ադրբեջանցիներն արդեն ուր են հասել, ինչ են անում։ Չէ, նա չի զանգահարելու։ Դուք չեք, ուրեմն Նիկոլ Փաշինյանը, ոչ նրա կինը, ոչ նրա կառավարության կամ էտուսապարկերից որևէ մեկը, որևէ մեկը չի զանգահարելու։ Գիտեք, ես ուզում եմ նաև մի շատ կարևոր։ Չէ, տեսեք, եթե ասեմ, թող մերոնք հարցակեն, բայց եթե իրենք զենքով բան հարցակվել են, մեր վարորդները ինչ պիտի անեն։ Հա, այդպես փայտերով բանով հարցակվեն։ Հիմա շատ։ Եթե մեր վարորդներից մեկի մոտ են հարցակվել, չգիտեք, որ այդ ճանապարհները ադրբեջանական գյուղեր են, ադրբեջանցիներով լցված։ Ու կատաղած են դրանք, նաև իրենց պատկերացնում են հերոս, արդեն իրենք առնականացել են, խիզախացել են, մոռացել են, թե իրենց հետ ինչպես են վարվել մեր խիզախ քաջարի տղամարդիկ, որով հետև ունեինք ղեկավարություն, երկրի մասին մտածող ղեկավարություն։ Հիմա տեսեք, մեզ երբեմն ինձ կանգնեցնում են եւ ասում են, որ գիտեք, ինչու չեն գալիս, օրինակ ինձ ասում են, ի՞նչ է մտածում Ռոբերտ Քոչարյանը։ Ես ի՞նչ գիտեմ, օրինակ Ռոբերտ Քոչարյանը ի՞նչ է մտածում, չէ՞։ Բայց հարցնում են, ի՞նչ է մտածում այդ մարդը։ Ինչու չի գալիս տանձնի երկրի ղեկավարությունը։ Գիտեք, սիրելի հայրենակիցներ, որքան էլ մարդը հայրենասեր, անձնուրաց, նվիրված լինի, բայց տարիների ընթացքում լսելով այն հակաքարոշցությունը, որ այս անասուն լամուկի միջոցով, իր հերթի միջոցով, իր լրատվականներով, Նիկոլի միջոցով, որ կատարվեց հակաքարոշցություն ընդդեմ Ռոբերտ Քոչարյանի, եւ ասում էին, որ 4 միլիարդ թալանեց, մեր երկիրը ծախեց, այս արդեն։ Իրենք այդ բարերով եկան։ Հիմա ես ուզում եմ ասել, 60 միլիարդով Նիկոլը ծախեց Շուշին, ապացուցված փաստ է, ճիշտ է։ 8 միլիարդ հանքը, ոչ հանքը։ Այս ամեն ինչը 3 հեկ վերջին ռանով կառուցված Արցախում։ Հետո ուզում ենք հասկանալ, որ նրա կինը խմում է նվազագույնը $2000 արժողությամբ շամպայն։ Այսինքն ես ուզում եմ հարց տալ Հայաստանի ֆոնդից։ Այո, ես ուզում եմ հարց տալ, ուր է ով է թալանչին այս պարագայում։ Նիկոլ Փաշինյանը, Աննա այդ Էրատոն, Աշոտիկը, Մայրամիգը, այն Շուշանիկը, այն մյուսը, ո՞ր մեկն են թալանչի։ Դուք երբևէ լսել եք, թե ինչ են ուտում մեր նախկին նախագահների ընտանիքներում։ Բայց Մայրամիկը $5000 արժողությամբ սև խավիար է ուտում, շաբաթա 2 կամ 3 անգամ գնում են։ Հիմա տեսեք, 350 միլիարդ պետական բյուջեից վերցրեց, ԱՅՈ-ի հանրաքվե արեց, սիրելի հայրենակիցներ, ի՞նչ արեց այդ գումարը։ Կանգնեք եւ պահանջեք պատասխանատվություն, թող հաշվետվություն ներկայացնի, բայց իր նման չմանիպուլացնի, կոնկրետ կետերով ներկայացնի, ինչի վրա ծախսվեց այդ 350 միլիարդը։ Միլիարդավոր եվրոներ ստացավ իմ քայլի հիմնադրամը պատերազմի օրերին, եւ այդ ձեռառնելիքը Էրատոն, ասես աշխատավարձա, պարգեվավճար տվեց, ասես կորոնավիրուսի դեմ պայքարին եմ ուղղելու, կորոնավիրուսի դեմ պայքար կա Հայաստանի Հանրապետությունում, կասեք մենք էլ մի հատ տեսնենք, որտեղ են պայքարում կորոնավիրուսի դեմ։ Սփյուռքին մանիպուլացնում են, անընդհատ գումարները վերցնում, թալանում են, բայց ոչինչ չեն անում, եւ գումար են թալանում, պահանջում են, մի չգիտեմ ինչեր հիմնադրամներ ունեն, գումարները մխսում են, վերցնում են եւ տալիս են իրենց քայլական այս թուրքերին, սրանց ծնողներին պետք է այս պատգամավոր, նախարար, քաղաքապետ, սրանց բոլորի ծնողներին պետք է կանչել ԴՆԹ-ի անալիզի, պետք է պահանջել պատասխանատվություն, ինչու են թուրք մեծացրել Հայաստանի Հանրապետությունում ապրելով։ Այդ Սուրեն Գրիգորյանի խոսքերը լսելով զարհուրում ես, ինչպես հայ երիտասարդը կարող, եթե հայ երիտասարդ է որպես ներկայանում անուն ազգանունով եւ Հայաստանի քաղաքացիություն ունի, կանգնում է ու ասում է, թուրքերի առաջ խոնարհվենք, թուրքերը լավն են, մեր երկերի մեջից թշնամի թուրք բարերը հանենք։ Լուլուն ասում է, թուրքերի առաջ խոնարհվենք, թուրքերի հետ լավ են վերաբերվում, այն ինչը որ ցեղասպան գերի հանձնվեն,
Թող գնան իրենք հանձնվեն, եթե այդքան շատ լավ են վերաբերվում թուրքերի հետ, բա ինչի՞ չեք գնում դուք հանձնվեք ինքներդ։ Դուք միայն պարգևավճարներ մսխելու համար եք, մանիպուլյատիվ պատասխաններ, ոչ մի հարց չկա, մայրաքաղաքը քաղաքապետ չունի, փաստացիորեն մայրաքաղաքում քաղաքապետ չկա, այդ թուրք հայկոն, որ Նիկոլը բերեց պարտադրեց որպես պոլիպետ դրեց Երևանում քաղաքապետ չկա, միայն մի ավականու նիստին ուշացած եկավ, վերջին ավականու նիստին, 46 րոպե, քաղաքապետը ուշացած եկավ, 46 րոպե, նստեց, նիստը վարեց, նիստի ընթացքում ավականու անդամները ուղում էին սխալները, չգիտեր որ հարցի ժամանակ, քանի հոգի պիտի ելույթ ունենա, քանիսը հարց տա, ոչինչ չգիտեր, նամորդնիկը հակել էր, եկել նստել էր, աշխատավարձերը բարձրացրեց, պարգևավճարային ֆոնդը մեծացրեց, ուրճացրեց, 200 շին թույլտվություն մեկ օրվա ընթացքում ստորագրել է, պատկերացնում եք, Չեխիայում գնում է իր համար տարբեր տեսակի բնակարաններ, և մեր քաղաքացիներն էլ ասում են, ինչի Հայկոին փողա, պետք, վայ, Հայկոն ա թալանչի, չէ, դե որ Հայկոն թալանչի չի, բա ով է թալանչին, ազգովին պետք է վեր կենանք, գնանք, խնդրենք, այս ծայրահեղ, քանդված, պետականությունը կործանված, հողերը հանձնված, այսքան ռազմագերիներով, քաղաքացիական գերեվարված անձանցով, այսքան անթև անվոտ մնացած, խեղված ճակատագրերով երկրում, որ Ռոբերտ Քոչարյանին կարողանանք համոզել, խնդրել, աղաչել, պաղատել, համոզել, բերել, որպեսզի երկիրը կայունացնի։ Հակառակ դեպքում Ալիևը գալու է և ասելու է, որ գիտեք, ես եմ այլևս ձեր վարչապետը, կինս էլ ձեր նախագահն է, նախագահ էլ չունենք, հասկանում եք մեր երկրում սահմանադրության երաշխավորը Էլթոն Ջոնի հետ տոներն է, բայց հասկանում եք երբ ընտանիքներով տոներն են նշում, հա տոներն են նշում, ինչ ասա նշանակում, մենք ցեղասպանություն ապրեցինք այս օրերին, որևէ մի զոհվածի, անհետ կորածի, գերեվարվածի ընտանիքի այցելություն արեց այդ բանը, հեքիաթասացի ամուսինը, նախագահ աշխատողը, մոռացել եք սիրելի քաղաքացիներ, ոնց էր Նիկոլը ճղճղում, երբ որ պատգամավոր էր աշխատում, իբրև ընդդիմադիր, ճղճղում էր, ասում էր, Արմեն Սարգսյանը քաղաքացիություն չունի Հայաստանի Հանրապետության, և նա Հայաստանում ապրել է միայն այն ժամանակ, երբ որ պաշտոն է ստանձնել, հենց որ պաշտոն չի ունեցել, նա Հայաստանում չի ապրել, հիմա հարց, այդ քաղաքացիության փաստաթուղթը չհրապարակվեց, մենք չտեսանք, ճիշտ է, թույլ չտվեցին, որ մենք ռեկոգնոցենք ադրբեջանցիների նավթալերի բաների, այո, թույլ չտվեցին, որովհետև այստեղ հստակ գիտենք Արմեն Սարգսյանը ում ներկայացուցիչն է, ում շահերն է այստեղ հետապնդում և ներկայացնում, և հիմա էլ այնքան արհամարած ունեն և մեր պետությանը, և մեր երկրին, և մեր քաղաքացիների դժբախտությունը, այս սուքը այնքան արհամարած ունի, ինքը գնացել տոներ է նշում, ոնց է քանդուրժում էսպիսի նախագա, դեր առանց ամաչելու էլ ասում է, այլ ինչ արտահերտ աժը ընտրություններ, նախ սկսենք, որ դու նա պետք է հրաժարվես, կեզ պետք է հերացնենք, դու չպետք է լինես մեր երկրում նախագա, իմ երկրում սահմանադրության երաշխավորը չես կարող դու լինել, որովհետև ցեղասպանություն ապրած երկրում դու գնացել ու տոները նշում ես համասեռամոլի հետ, ում հետ ուզում ես նշի, բայց դու իրավունք չունեիր տոն նշելու, ինչպես որ որևէ մեկը տոն չենք նշել, դու պարտավոր էիր այցելել և սփոփել մարդկանց ընտանիքներին, դու պարտավոր էիր լինել եռաբլուրում, դու պարտավոր էիր լինել ձեր ընտանիքներով անընդհատ Արցախում, զրուցել արցախցիների հետ, Հայաստանի Հանրապետությունում ապրող արցախցիների ընտանիքների կարիքները հավաքագրել, իմանալ ով ինչի կարիք ունի, քանի ընտանիք ունեք, ապուշ ցվեր են հրապարակում, կորոնավիրուսի թեստ արեցինք, այսքանը մեռավ, այսքանը չմեռավ, հիմա կորոնավիրուսի ժամանակ է, կորոնավիրուսը հերթով մարդիկ ընկնում լավանում են, եթե նորմալ իմունիտետ ունենան, նորմալ իմունիտետի համար մարդը պետք է ունենա գումար, պետք է ունենա աշխատանք, աշխատանք չունեք, որևէ աշխատատեղ չկա, որ մարդիկ աշխատեն, սոված ծառավ իմունիտետը ընկած, դե բնականաբար կորոնավիրուսը պետք է հաղթահարեն, և եթե թույլ կտակ, ես ուզում եմ անպայման խոսել, քանի որ այսօր կրթության միջազգային օրն է, և կրթության նախարարի տեղակալ այդ կինը խոսեց այսօր, ես լսում էի, որ նա խոսեց այդ նամորդնիկով, հստակ չէր խոսքը, և կոչ եմ անում լրատվամիջոցներին, որպիսի իրենց եթերից հնչող խոսքը լինի հասկանալի, պարս, ըմբռնելի
դիմա հերուստացույցից այն կողմ եթեր են դիտող քաղաքացիների համար, որովհետև այդ նամորդնիկներով հնչեղությունը կորում է։ Կրթության փոխնախարար կարելի է ասել այդ կնոջը, որ խոսում էր, ես չգիտեմ նրան ինչպես կոչել աննասկանունը, դիմակով խոսեց եւ նույնիսկ հարկ չհամարեց, տեսեք, կրթության փոխնախարարը խոսում է եւ չի շնորհավորում որևէ մեկին կրթության ոլորտի աշխատակիցներին այս միջազգային տոնի արդիվ։ Երկրորդը, նա միայն խոսեց, որ սոցիալական խնդիրների պատճառով, որ մանք որոշակի ուսանողներ, աշակերտներ հեռավար կրթությունից դուրս են մնում, պետք է կարողանալ դրամաշնորներ բերել, որպիսի հեռավար կրթության համար անհրաժեշտ բոլոր ժամանակակից տեխնոլոգիաներով ապահովել եւ աշակերտներին եւ ուսանողներին, հասկանում եք, կրթության մակարդակը իջեցրել են, կրթությունից հեռացրել են հայոց լեզուն, հայոց պատմությունը, ռազմագիտությունը, այսինքն այն ինչը որ հայկական էր, հայեցի էր, ամեն ինչ հեռացրել են, հիմա իրենք կանգնել են, իրենց դրամաշնորային խնդիրներն են լուծում կրթության միջազգային օրը։ Սիրելի հայրենակիցներ, ես կրկին անգամ ուզում եմ կրթության ոլորտի բոլորին, ովքեր առնչվում են կրթության ոլորտի հետ, եւ գիտնականներին, եւ դասախոսներին, եւ ուսուցչական կոլեկտիվներին, եւ աշակերտներին, ուսանողներին շնորհավորել եւ հույս ունենալ, որ կրթությունը այս թրքամետ իշխանությանը հեռացնելուց հետո պետք է լինի հայեցի։ Մեր երեխաները պետք է դաստիարակվեն հայկական արժեքներով եւ հայեցի կրթություն ստանան, իհարկե ժամանակակիցը անպայման համակցելով մեր արժեքների հետ։ Տեսեք, ասում են աղջիկներ, այսպես չի լինի, կոնկրետ քայլեր են ասում, ահա ձեզ կոնկրետ քայլ։ Կոնկրետ քայլ 5-7-ի օրը, մեր բանակի օրը, հունվարի 28-ին ժամը 3-ին Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի Երևանի հրապարակում հավաքվում են, հայահավաք է տեղի ունենալու։ Իհարկե կոչ արվում է հիմնականում, որպիսի տղամարդիկ առաջին գծում լինեն, բայց ասում ենք, որ հայուհիները միշտ եղել են տղամարդու կողքը եւ միգուցե ոգեշնչելով առաջնորդել են հաղթանակին։ Բանակի օրը 5-7-ը ժամը 3-ին բոլորը հրապարակում։ Մենք չպետք է ամաչենք, որ մեր այս պահին ունենք այս իրավիճակը, մենք պետք է ամաչենք նրա համար, որ այս թուրքերը, թրքամետները, թրքահպատակները թույլ ենք տալիս, էլ ավելի մի օր էլ իրենց համար են մեր երկրում ղեկավար։ Եվ ես կոչ եմ անում մեր իրավապահ մարմնի բոլոր աշխատակիցներին, բոլոր սպաներին, խնդրում եմ, կոչ եմ անում, հանուն ձեր երեխաների, հանուն մեր բոլորի սապագայի, որպեսզի մենք մեր երեխաներին չգրկենք ու մի այլ երկրում քոչվոր չլինենք, եկեք եւ կանգնեք, սատարեք մեզ, որպեսզի ձեր թոռները հետագայում հպարտություն ունենան ասելու, որ այս, գիտեք, իմ պապիկը, իմ հայրը դժվարություն է ունեցել, զրկվել է աշխատանքից, բայց պահել է իր հայկական տղամարդկային արժանապատվությունը եւ հայեցի դրսեւորում է ցուցաբերել։ Բանակի օրը կանգնել է այս թրքամետ հպատակ, հանրապետության հրապարակում հավաքված ժողով ազգի կողքը եւ պաշտպանել է ինքնությունը։ Ես վստահ եմ, որ հունվարի 28-ին մենք հանրապետության հրապարակում մենք հաղթանակ ենք արձանագրելու, որովհետեւ հնարավոր չի, որ թուրքը երբևէ հաղթի հային։ Թուրքը միշտ դավաճանի միջոցով, փողասերի միջոցով, այդ արծաթի ոսկու միջոցով շահագրգռելով կարող է ժամանակավորապես հաղթանակ արձանագրել։ Թուրքը վախկոտ է, ինչպես նենք։ Նիկոլը թուրքի հիանալի մարմնացում է, հասկանում եք, եւ իր կառուցվածքով, եւ մտածելակերպով, եւ իր վախկոտությամբ, եւ իր հոգու փոքրությամբ, ոչնչությամբ հիանալի էլ գտել եմ։ Հզորներին փակելով, հզորներից վախենալով, սարսափելով, եւ ուստի կոչ եմ անում, որ մենք էլ այս թուրքից չվախենանք։ Հայը երբեք թուրքից չի վախեցել։ Գիտեք, ֆիզիկական ցավը, հոգեկան ցավը, դժվարությունները, ամեն ինչ անցողիկ է, հասկանում եք, բայց թուրքը երբևէ իրավունք չունի եւ չի կարող հաղթել մեզ։ Թուրքը իմ երկրի գերագույն ամբիոնից կանգնում եւ ասում է, որ Շուշին թրքով է բնակեցված եղել։ Մինչդեռ պատմությունը մեզ այլ բան է հուշում, մինչդեռ մենք այլ բան գիտենք, Շուշիում ապրելով, Շուշիում շփվելով ամեն հողի մի բյուրը, այդ բույլը, ես հետս գալուց Շուշիից հող էի բերել ծաղիկները աճեցնելու համար, այդ ամեն մի հող այնքան հայկական է, որ այդ տականք թուրքի լամուկ, ես նույնիսկ կարևորություն չեմ ուզում տալ եւ քեզ չպատասխանել,
այդ քո հիմար արտահայտության համար, որ դժողքում անգամ նզովյալ ես լինելու, սերունդներդ էլ դժողքում անգամ նզովյալ են լինելու, որ մեր տղաներին մորթեցիր, մեր ազատագրած սուրբ պապենական հողերը փողով ծախեցիր, ինչ է թե քո Էրատոն կյանքի այդ կարճատև բարիկներից կարողանա օգտվել։ Եվ դզովյալ եք լինելու բոլորդ։ Ուստի հատուկ է անում ինքը Շուշիի նկատմամբ այսպիսի բաներ է հայտարարում։ Հատուկ է անում։ Այո, ցանկանում է, գիտեք ինչ անել, հերոսի զգացողությունը, այդ հասկանում եք, սպանել։ Մենք հայրենասեր ենք եղել դպրոցական տարիներին, ամեն ինչից վեր, ասում են, սիրում ենք տղամարդուն, սիրում ենք ծնողին, սիրում ենք զավակին, բայց ամենից վեր մենք սիրել ենք մեր հայրենիքը, երբ որ մարդ մի, օրինակ ես իմ վրա եմ զգում, երբ որ ես մի քիչ ընկճված էի լինում, բայց անպայման գնում էի Արցախ և ճանապարին, որ անցնում ես մարզերով, հետո Արցախ, երբ որ մանավանդ Շուշիից էինք իջնում, գիտեք, Կարմիր կակաչները երգը գոյություն ունի, այդ երկը պարտադիր հնչեցնում էի և պատկերացնում էի, թե ինչ է տեղի ունեցել ու ինչի շնորհիվ ենք մենք ունեցել այդ ազատագրած հողերը։ Շուշին մշակութային մեծ կենտրոն է եղել տարածաշրջանում, մշակութային կարելի ասել կրթօջախ է եղել, տարածաշրջանի բոլոր կապչունի ազգությունը, տարբեր ազգությամբ բոլոր գիտնականները, ուսուցիչները, գրողները, հրապարակախոսները, քաղաքական գործիչները, դիվանագետները, բոլորը Շուշիում են ուսանել, ռեալական ուսումնարանում են սովորել ուսանել։ Եվ եկել է այս տգետ թուրքը ու ասում է, որ Շուշին դժգույն էր, դժբախտ էր, տականքը հա, ինչպես կարող են այդպես ասել։ Հիմա էլ սիրելի հայրենակիցներ, չգիտեմ տեղյակ եք թե չէ, Ալիևը 82 միլիարդ դոլար է պահանջում, դե Նիկոլը Փաստորեն եկամուտ ունի, տեսեք, Նիկոլը եկամուտ ունի այդ 82 միլիարդը, որ Հայաստանի Հանրապետությունից եթե մի ԵԴ-ը հաստատի Ալիևի հայցը, Բավարարի, Նիկոլը Փաստորեն այդ տեղից էլ եկամուտ ունի, այսինքն նա հենց այնպես չէր ԱԺ-ում կանգնած հնչեցնում, որ Շուշին թուրքական է, չգիտեմ ինչական է այդ հիմարությունները, այսինքն նա դրանով ուզում էր փաստեր տալ Ալիևին, որ Ալիևը որպես փաստական հանգամանք ներկայացնի Եվրոդատարանում, և դրանից ինքը գումարներ աշխատի։ Հասկանում եք, թե ուր է հասնում սրաստահակության աստիճանը, սիրելի հայրենակիցներ։ Ես հիանալի հասկանում եմ, որ ոմանց համար դժվար է տնից դուրս գալը, ամսի 28-ին, ժամի 3-ին գալ հրապարակ, մտածում եք, վայ, ցուրտ է, կմրսենք, ավելի լավ է տանը մնամ, ճաշեփեմ, ավելի լավ է տանը մնամ, են խոհանոցի ինչ-որ ծորակը սարքեմ, հասկանում եք, դրանք այդ ամենը առոչինչ են դառնալու, եթե Ալիևը որոշի, որ այլևս Երևանը, Արագածոտնի մարզը, Լոռու մարզը, Շիրակի մարզը կամ ցանկացած մեր տարածքներից մեկը այլևս դժբախտ ու դժգույն է և փող առաջարկի է սա։ Տեսեք, հիմա ես հետևում եմ, թե ինչ են գրում, հա, մեզ հետևորդները ասում են, պետք է առաջնորդ առաջ գա, այդ պահն է, որ այն առաջնորդի մասին, որ դուք խոսել եք, ինքը պիտի գա առաջ, թե դա այլ կերպ պիտի լինի։ Խոսքը եթե երկրորդ նախագահին է վերաբերվում, այդ երկրորդ նախագահը որպիսի գա, ես այսպես եմ մտածում, ինձ վրա եմ մտածում, եթե տարիների ընթացքում այսքան մաղձը, ատելությունը հանդեպ այդ մարդու, չնայած իր կատարած հերոսությունների, հասկանում եք, այդ մարդը զրոյից պետություններ է ստեղծել, և Արցախի Հանրապետություն, և Հայաստանի Հանրապետություն, հասկանում եք, մասնակցել է և անմիջապես իր հրամանատարությամբ ազատագրվել են Շուշին, տա բեր ձորը, բոլոր Արցախը ամբողջությամբ, և այդ ամեն ինչը ուրանալով, մենք անընդհատ ասենք, որ այս մարդը այսքան վատ բաներ արեց, դրա համար մենք պետք է, այո, մեր զարգացումը, ես իմ ուսանողության տարիներին եմ միայն տեսել, որ մենք մի քիչ ապահով կարողացել են ժողովուրդը ապրել, դա եղել է Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման տարիներին։ Հիմա պիտի գա, ինքը պիտի գա։ Ես չեմ կարծում, որ պետք է գա, ոչ, որովհետև այնքան մեղք ունենք մենք իր հանդեպ արված, որ այդ օրը մենք պետք է կարողանանք վաստակել իրենից կրկին անգամ ներողություն խնդրելու հնարավորությունը և իրավունքը, հասկանում եք, պետք է հայ ազգը ամբողջովին կրկին անգամ ներողություն խնդրի,
որպիսի մենք կարողանանք երկրորդ նախագահին խնդրել ստանձնելու այսօր հասական վիճակին, մեր երկիրը ցեղից ցեղ էլ չի, հասկանում եք, ցեղը գոնե մաքրվում է։ Սա արյունախառն մի ահռելի սարսափելի քաոսային իրավիճակ է, որից միայն այլ ելք չկա, միայն Ռոբերտ Քոչարյանը պետք է հանի, եւ նրան, որպեսզի ներողություն խնդրելու այդ իրավունքը պետք է վաստակենք մեր ներկայությամբ հրապարակը լցնելով եւ այնտեղ գործողություններ իրականացնելով, կարողանանք խնդրել, պահանջել, աղաչել, որպեսզի գա եւ ստանձնի մեր երկրում ղեկավարությունը։ Այս թուրքերին, թրքահապատակներին հայտարարել օրենքից դուրս, որովհետև սրանք արդեն դատարաններ, իրավապահ մարմիններ են սեփական օգտագործման ստեղծում։ Հասկանում եք, Էրատոյի ֆանտազիաները ուր են հասել։ Ցախավել մազերը մոռացել է, ներկված կեղտոտ պատերը մոռացել են, ամեն ինչ մոռացել են, հիմա արդեն մարդիկ միլիարդներից են խոսում, միլիարդներն ու իրենց հետույքը փրկելու համար նրանք նույնիսկ սեփական ոստիկանություն, սեփական դատավորներ են փորձում ստեղծել, բայց այդ սեփական դատավորներն էլ պետք է հասկանան, որ իրենք ում են ծառայում։ Իրենք էլ ունեն սավակներ, սերունդներ, այդ սերունդները ոչ թե դավաճանի խարանը պետք է կրեն, այլ պետք է հայեցի, հայավարի, հայ դատավորի, հայ մարդու, հայ ինտելեկտուալի թորը սերունդը լինելու պատիվն ունենան։ Ինչի ամաչենք։ Հիմա տեսեք, ասում են, մեկին ասում են ժեղ, մեկին ասում են սև, մեկին ասում են սպիտակ։ Սիրելիներս, մենք ոչ ժեղ ենք, ոչ սև ենք, ոչ սպիտակ ենք, բոլորս հայ ենք։ Մենք պետք է գիտակցենք, որ պատերազմի օրերին, ես հիշում եմ, պատերազմի չէ, ցեղասպանության օրերին, բոլորս հենց այն առաջին մի քանի օրերին բոլորս համախմբված արագ հավաքում էինք, Արցախից ընտանիք կար, զանգում էինք, նույնիսկ բավական էր Facebook-ում գրել, որ այս քանի հոգու համար անհրաժեշտ է կացարան, բնակարան կամ ինչ որ գույք է անհրաժեշտ։ Ռոպեների ընթացքում դա իրականանում էր, հասկանում եք, բայց արդեն Նիկոլը կարողացավ այնքան բաժանել, ասել, որ գիտեք, նրանք շեղ են, նրանք սև են, նրանք սպիտակ են, փախեք, չգիտեմ, ինչ մտցնել, որ մարդկանց մեջ ինչպիսի պարակտվածություն մտավ։ Ուստի մեզ փրկելու է միայն մեր մի բռունցք կազմելը, դժվարին պահին, միշտ էլոր հասական պահին, հայը փրկվել է, երբ որ մի բռունցք է եղել։ Մենք միասնականությամբ ենք ուժեղ, մեր ոգին անհնար է կոտրել, ենելով թուրքը, սիրելիներս, ծիծաղելի է, որ թուրքը կարողանա հաղթել հային, նույնիսկ այս սարսափելի ողբերգության մեջ ծիծաղելի է, որ Շուշին կարող էր թուրքը գրավել, հասկանում եք, Շուշին ուղակի ծախեց դավաճանը, ինչպես Կարսը ծախեցին նույն ձևի և ծախեցին Շուշին, և պատասխանատվությունից փորձում են խուսափել, բայց խուսափելու ելք հնարավորություն չի լինելու։ Ուստի բոլորս ես կրկին անգամ խնդրում եմ, պահանջում եմ բոլորից, որպեսզի Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի Հանրապետության հրապարակում 28-ին 5-7 օրը, ընդամենը 3 օր անց, հանդիպենք ժամը 3-ին և փրկենք մեր հայրենիքը, որովհետև մեր հայրենիքը միակ տեղն է, որտեղ մենք կարող ենք ապրել։ Յուրաքանչյուր գաղթօջախում, որտեղ հայեր են ապրում, նրանք հպարտ են, որովհետև իրենց թիկունքում ունեն հայրենիք, հզոր, ուժեղ պետությամբ, պետականությամբ։ Սակայն ցավոք սրտի, արդեն մի քանի տարի է, գրեթե 3 տարի է, առավել եւս 3 ամիս, 4 ամիս կլինի արդեն, այդ ամեն ինչը խայտառակվել է։ Հայերը գաղթօջախներում ամոթի զգացողություն ունեն միայն, որովհետև Ալիևը պարում է Նոլդու Փաշինյան երաժշտության ներքո, և մենք այս ամենը պետք է վերացնենք, մենք պետք է թույլ տանք, որպեսզի գաղթօջախներում ապրող հայերը նույնպես կարողանան ազատ ապրել, հպարտ լինել, ուղակի հայ լինելու համար, ինչպես որ եղել են, մինչև այս թուրքը, որ կգար և սրան կնշանակեին մեր երկրում ղեկավար։ Ամեն դեպքում միասնականության կոչ եմ անում, համախմբվածության կոչ։ Շնորհակալություն, մեր հյուրներ Ազատություն կուսակցության խորհրդի անդամ Սոնա Աղաքյան, շնորհակալություն, Տիգին Աղաքյան։